Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում մեկնարկել է ԱրմՀայԹեք 2022 պաշտպանական տեխնոլոգիաների 3-րդ միջազգային ցուցահանդեսը։ Միջոցառմանը մասնակցել են Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը, падգամավորներ, կառավարության անդամներ, դեսպաններ, պաշտպանական եւ անվտանգային տեխնոլոգիաների ոլորտի ներկայացուցիչներ, տարբեր երկրների մասնագետներ, բազմաթիվ այցելուներ։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը շնորհավորել է ներկաներին ԱրմՀայԹեք 2022 միջազգային ցուցահանդեսի կայացման արդիվ եւ տեղեկացրել, որ կորոնավիրուսի տարածումը կանխարգելելու նպատակով միջոցառումը 2020-2021 թվականներին հետաձգվել էր։ Կարող ենք փաստել, որ իսկապես հաջողված միջոցառում ունենք։ Ես ցանկանում եմ հատկապես նշել այն ինժեներների, գիտնականների, ստեղծագործ մարդկանց աշխատանքը, ովքեր իսկապես գիշեր ու ցերեկ աշխատել են եւ ջանքեր են ներդրել, որպեսզի Հայաստանը ունենա բավարար չափով պաշտպանական տեխնոլոգիաների արդյունաբերություն եւ զարգացնի եւ ունենա տեսլական այդուղություն։ Ես ցանկանում եմ շնորհավորել այն բոլոր ինժեներական ընկերություններին, խմբերին, անհատներին, գիտնականներին, ովքեր իսկապես կարողացել են արդյունքներ գրանցել եւ այսօր դրանցով ներկայանալ այսօրվա այս ցուցահանդեսին։ Խորհրդարանի փոխնախագահը, կարևորելով ներկայացված բարձր տեխնոլոգիական արտադրանքը, հայրենակիցներին հորդորել է բաց չթողնել ցուցադրությունը։ Այդ համատեքստում նա անգծել է, որ բարձր տեխնոլոգիաների ոլորտը կառավարության նախանշած կարևոր ուղություններից է։ Ցուցահանդեսի բացման պաշտոնական արարողությունից հետո բարձրաստիճան պաշտոնատար անձին կշրջել են տաղավարներով ծանոթացել ներկայացված ցուցանմուշներին։ Ներկայացված է ձմեռային քողարկման կոմպլեկտը, որը որ այս պահին բաղկացած է վերևի բաճկոնից, տաբաթից, ներքևը գտնվում են սպնապանները, որոնք որ ապահովում են կոշիկից մինչև տաբաթ այդ ճեղքի պաշտպանությունը ձյունից, սատուցից, այլ էլեմենտներից։ Մենք մի քանի տեսակի կառավարման մեխանիզմով պրոտեզներ, մեխանիկական եւ միոէլեկտրիկ կառավարման, կոնկրետսա տեսնակ միոէլեկտրիկ կառավարման պրոտեզը, որը աշխատում է մկանային ստացված էլեկտրական ազդակների միջոցով, կոնկրետ այս դեպքում օգտագործում ենք երկու մակերեսային տվիչ, որոնք գրանցում են էլեկտրական ազդակների մկաններից եւ դրամիջոցով կառավարվում է ձեռքը եւ կատարում է մի քանի գործողություններ։ Ցուցահանդեսին մասնակցում է 50 երկիր, միջոցառման նպատակն է ստեղծել եզակի հարթակ խթանելու եւ ուսումնասիրելու տեղական շուկան, առաջ մղելու ժամանակակից տեխնոլոգիաներն ու ծառայությունները գտնելու գործընկերներ ու ներդրողներ, ստեղծելու համագործակցային կապեր, ամրապնդելու գործընկերային հարաբերություններ։